Դերասանուհի Էլեն Ասատրյանն ավտովթարի է ենթարկվել։ Այդ մասին տեղեկանում ենք դերասանուհու Instagram-յան էջից։ Նա ստորի հատվածում տեսանյութ հրապարակել, որինքից կատարել է հետևյալ գրառումը. «Այսօր իմ երկրորդ ծնունդն է»։ Թե որտեղ է դեպք ունեցել և ինչ պայմաններում, նա չի մանրամասնել։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։